Ակնհայտ է, որ Հայաստանի ապսան բոլոր այն մարդիկ, ովքեր որ ասում են, որ ոչինչ տապ չեն ձևավորելու, իրանք քաջ գիտակցում են, որ այոն հաղթելու է, որևիցե մեկի մոտ կասկած չկա, այսինքն բոլորը փաստացի ընդունում են դա։ Ինչ վերաբերվում է ձևավորելու, ես վստահ եմ, որ կձևավորվի, որովհետև Սուրբ Տեղը չակերտավոր դատարկ չի մնա, եւ վերջիվերջո օրենքը դրա կարգավորումը տվել է մինչ հանրաքվեի մասին մեր ընդհանուր առմամբ այս խոսակցությունները սկսել է, օրենքը կկարգավորի, բայց վստահ եմ, որ կլինեմ, որտեվ երեք արդեն ասել եմ, արդեն կան մարդիկ, որոնք հայտարարում են դրա մասին համացանցում, նույնիսկ այն լուսանկարների համար համացանցում ոչ հակասահմանադրական հանրաքվեին լոզունգն է արդեն պտտվում, վստահ եմ, որ կլինի, եթե չլինի, օրենքը դրա կարգավորումը կա, բայց վստահ եմ, որ կլինի։